Ես Արարատի մարզի Վարդաշատ գյուղից եմ։ Ես Գեղարքունիքի մարզի Վարդաձոր գյուղից եմ։ Նոյեմբերյան համայնք, գյուղ Արճիս։ Հայաստանի տարբեր ծայրերից, անգամ ամենահեռավոր ու փոքրիկ գյուղերի ավագ ու միջին դպրոցներից Երևան են եկել 200 դպրոցահասակ աղջիկներ, որ մասնակցեն Ֆեմինո հասարակական կազմակերպության STEM խթանման մրցանակաբաշխություն 2025-ին։ 200 աղջիկները ամառվանից սկսած պարապել են, ամենատարբեր դասընթացների շնորհիվ կրթվել, 10 մասնակցից կազմված 20 թիմեր են ձևավորել ու ընդհանուր ստեղծած իրենց նախագծերով եկել են ժյուրիի անդամներին ներկայանալու, բայց դրանից առաջ միմյանց հետ են իրականում ծանոթացել, առաջին օֆլայն հանդիպումն էր։ Դժվարություններ իհարկե կային, սակայն սա էլ ունի իր հետաքրքրությունը։ Տեխնոլոգիաներ, ինժեներություն եւ մաթեմատիկա ուղղությունների ամենատարբեր նախագծերով են խմբերը հանդես գալիս, բայց մի ընդհանուր գիծ կա բոլորի աշխատանքներում՝ ֆինանսապես գրագետ մոտեցում են ցուցաբերել։ Դե որովհետեւ ամռան ընթացքում Իդրամի շնորհիվ բոլոր 200 մասնակիցները ֆինանսական գրագիտության դասերի են մասնակցել, ֆինանսական աշխարհն էլ ավելի լավ ճանաչելու համար։ Ամռան ընթացքում անցկացված այդ ֆինանսական գրագիտության դասընթացների էներգիայով եմ ուզում նաև կիսվել։ Շատ տպավորիչ էր երեխաների ոչ միայն ներգրավվածությունը, այլև հետաքրքրվածության գերագույն աստիճանը։ Քանի որ մեր ծրագիրը մաթեմատիկայի մասին էր, Իդրամը մեծ աջակցություն մեզ ցույց տվեց, որովհետև այս գրագիտությունը, ֆինանսական գրագիտությունը բավականին կարևոր է։ Շատ օգնեց, որովհետև տարբեր թեմաներով, թե ներկայացման մասին, թե մեր ֆինանսները կառավարելու մասին հետաքրքիր խորհուրդներ տվեցին ու բավականին կարևոր էր այդ դասընթացները։ Իդրամն ու IB բանկը կարևորում են երիտասարդների ներգրավվածությունը տեխնոլոգիական ուղղվածության ծրագրերին։ Այստեղից էլ սկսվել է Ֆեմինոյի հետ համագործակցությունը։ Պատկերացրեք, չկա գաղափար, որի իրականացման համար ֆինանս պետք չէ, կամ առնվազն հասկանալ, թե ինչպես այդ ֆինանսները կաշխատեն։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այս հնարավորությունը ունեցանք աղջիկների համար, հասկանալու ինչպես է ընդհանրապես ֆինանսական աշխարհը աշխատում, ինչպես են նոր երևույթները, ինչպիսին օրինակ բջջային հավելվածները կամ նույն Իդրամ Ջունիորը, որը լավ հնարավորություն է երեխաների համար, ունենալ ֆինանսական որոշակի անկախություն։ Այսօր մենք եւս մեկ անգամ համոզվեցինք նաև, որ ամեն մեծ ծրագիր կամ գաղափար սկսվում է փոքր մտքերից, ինչը էլի շատ նույնական է «Մի դրամի ուժը» նախագծին, երբ մենք փոքր մի դրամներով ընդամենը իրականացնում ենք հսկայական բարի գործեր մեր երկրի եւ մեր հասարակության համար։ Ահա այսպիսի փոքր միջոցառումները նույնիսկ հնարավորություն են տալիս երեխաներին մեծ մտածել, մեծ երազել եւ անպայման հասնել իրենց նպատակներին։ Փոքր մտքերից դեպի մեծ գործեր։ «Մի դրամի ուժի» շնորհիվ IB բանկն ու Իդրամը արդեն իսկ ավելի քան 250 միլիոն դրամ են հատկացրել ամենատարբեր ուղղություններ ներգրավող ծրագրերին։ Նաև Իդրամ Ջունիոր ֆինանսական հավելվածն է ծնվել այսպիսի մի փոքրիկ գաղափարից ու հիմա արդեն երեխաների շրջանում մեծ դեր է ստանձնել ֆինանսական գրագիտության տարածման ու զարգացման տեսանկյունից։ Այնպես որ այս մրցույթին մասնակցող այսօր դեռևս փոքր գաղափարները նույնպես վաղը կարող են մեծ նախագծերի վերաճել։ Հետևաբար հաղթողներ ու պարտվողներ իրականում չկան։ Իդրամը պարզապես իր կողմից առանձնացված երեք թիմերին հետաքրքիր նախագծերի համար հատուկ մրցանակներով է պարգևատրում ու սպասում, որ ոչ հեռու ապագայում դրանցից շատերը հետաքրքիր ու ֆինանսապես գրագետ ծրագրեր են դառնալու հասարակությանը օգտակար լինելու համար։